սիրելի ներկաներ։ Ես դերասան հանդիսավար Կարեն Սիմոնյանը եւ սիգոտ ողջունում եմ բոլորին մոլորակ ռեստորանային համալիրի այս գեղեցիկ տոնական զարդարված սրահից։ Այս գեղեցիկը Սուրբ Հակոբ եկեղեցու Աստծո Սուրբ Պողոցյան տեղի ունեցած վստահակադրության հանդիսավոր անհրաժեշտություն։ Բարգեժանքով սիրելի խաղողին ձեզ եւ շնորհավորում ենք եւ Աստված ձեզ այնքան ուժ ու եռանդ տա, որ դուք կարողանաք ի կատարածեք ձեր սարիքների յուրաքանչյուր ցանկությունը։ Ծափարությունները մեր բարգեժանքով եկեղեցու։